Դալի, Կանդինսկի, Հանս Բելմեր։ Երեք աշխարհի արչակ նկարիչների 15 գրաֆիկական աշխատանք Քրիստին Արժելեն, իր հոր Պիեր Արժելեի անձնական հավաքածուից, որնի դեպ Դալիի վերջին տարիների մոտ ընկերն ու հրատարակիչն էր, նվիրեց Հայաստանի ազգային պատկերասրահին։ Դեռ 2011-ին արվեստաբան Քրիստին Արժելե նկարիչ Ժան Կազանչյան զույգը Հայաստան բերեց և հենց ազգային պատկերասրահում ցուցադրեց Դալի, Բելմերի, Կիրիկոյի, Կանդինսկու տասնյակ գործեր Արժելե պատկերասրահի հավաքածուից։ Նվիրատվության արարողությանը ներկա Հայաստան ու Ֆրանսիայի դեսպան Անրի Ռենոն առանձնացրեց հատկապես Դալիի գործերը, որոնք Քրիստին Արժելեի խոսքով կարելի է դասել նկարչի լավագույն գործերի շարքին։ Դեսպանը ընդգծեց, որ նվիրատվությունը կատարվում է երկրի նախագահի պետական այցից ընդամենը մի քանի օր անց, և այն կարելի է դիտարկել որպես հայ-ֆրանսական գործակցության յուրատիպ շարունակություն։ Դեսպանը ներկա գտնվեց Ժան Կազանչյանի ազգային պատկերասրահում ընթացող ցուցահանդեսի ստեղծագործությունների կատալոգի շնորհանդեսին։ Մի պատկերը մյուսի միջով, մյուսի հետ և միմյանց մեջ։ Նկարված գտավից մի փոքր հեռու գտնվող գրեթե աննշմար թափանցիկ պաստառը փոխանցում է սեփական նկարված պատկերը։ Այս պաստառ նկարներում Ժան Կազանչյանը ստեղծում է իր ինքնատիպ երաչափությունն ու խորությունը։ Ավելի քան 50 աշխատանք, երաչափից մինչ ֆորմալ դրվագներ ու պղնձի վրա արված օֆորտներ, քաղաքային բնանկարներ, նաև հայկական թեմաներ, Աշիլ Գորկու դիմանկարների շարքը, գաղթի նկարաշարը, նաև անդրադարձ Լեոնարդո Դա Վինչի, Միքելանջելոին։ Սա Կազանչյանի առաջին ցուցահանդեսն էր հայրենիքում, նրա երազանքի իրականացումը։ Ժամանակին նա իր աշխատանքները նվիրատվություն է արել ազգային պատկերասրահին, ժամանակակից արվեստի թանգարանին, այսինքն մեզ համար ինքը նոր ստեղծագործող չէր, շատ կարևոր եմ համարում նրա Ֆրանսիայում ապրելու ժամանակաշրջանը, վերջի տարիներին ապրելու ամերիկյան Միացյալ Նահանգներում, այսինքն մի մարդ, որը ծանոթ է համաշխարհային կերպարվեստին և իրեն ստեղծագործելու ոչ թե նորություն, մտածելակերպ, ժամանակակից մտածելակերպով, այստեղ կան աշխատանքներ, որոնց մասին կարելի է խոսել և խոսել ժամանակի ընթացքի մասին։ Շատ կարևոր եմ համարում ամեն մի հայ նկարիչի, որտեղ որ ապրի, երկրագնդի որ մասում, ազգային պատկերասրահում ունենալ անհատական ցուցահանդես, հայ նկարիչը պետք է Հայաստանում ցուցադրվի, որտեղ որ ապրի, ինչքան էլ հրաշալի ցուցահանդեսներ տարբեր երկրներում ունենա, ամենաթանկը և ամենաարժեքավորը դա Հայաստանում ազգային պատկերասրահում ցուցադրվելն է։ Բերութահայ եմ, ապրել եմ Ֆրանսիայում, այժմ բնակվում եմ Ամերիկայում, բայց իմ արվեստի հիմքում հայկականն է։ Նկարչի խոսքով նա չի հարում արվեստի իշխող որևէ շարժման, չնայած միշտ էլ հակում է ունեցել դեպի սյուրեալիզմը։ Այսօր ավելի շատ մոտենում եմ վերացական արվեստին, ասում է Կազանչյանը։ Ես շատ բավարկում եմ, որ ներգյան և ավական կշմը ներգյայի մեջ է ծուսապերել ավական սևով, ոմանք կրնան դեսնել ատպանը, որ սկացական, մինակ սկացական չէ, այլ մդային հարցում է, որ իրականություն կրնան ադարավիս, որ սևով չկե մա։ Եթե պիլոսոփամը դեսել իսկ զզվեցա պիլոսոփամը, բայց եմ ամպես ներկա արվեստի մասկը գացմ է, իմ ձևի դա։ Ես կոնսեպտուալ չեմ, ես ասանք գործերով չեմ զբաղվում, որտեղ գիտեմ, որ նման բաները երկարատև կյանք չունեն։